Եվ այստեղ լրջագույն խնդիրներ կան քննարկելու, որովհետև նույն հարչակագրի նախաբանում ինչա գրած, ըստ էության հարչակագրի նախաբանում ասված է 3 հիմնական ուղենիշ է դրված։ Առաջին ուղենիշներից մեկը հայ ժողովրդի իղձերն են։ Երկրորդը պատմական արդարությունը, երրորդը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Այս խնդիրը հետևյալն է, ո՞րն է պատմական արդարությունը։ Ընդ որում կարող է լինել պատմական արդարության ամենատարբեր մեկնաբանություններ, եւ խնդրեմ այդ տեղը, որ մենք ասել ենք մեր հիմքում, պետության հիմքում դրել ենք պատմական արդարության ձգտումը, բայց չենք ձևակերպել ո՞րն է այդ պատմական արդարությունը։ Որովհետեւ Հայաստանի ամենատարբեր քաղաքական ուժեր, խմբեր, գաղափարախոսություններ պատմական արդարություն ասելով հասկանում են բոլորովին տարբեր բաներ։ Նույնը ո՞րն է հայ ժողովրդի իղձը։ Որովհետև եւ պրակտիկա ասատեսական հարց չի, պրակտիկ հարց է։ Որովհետև հայ ժողովուրդը բնակվում է Արգենտինայում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Իրանում եւ Իսրայելում։ Մենք վստահ ենք, որ Իսրայելի, Իրանի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգներում ապրող հայ ժողովրդի իղձերը նույնական են։ Մենք դրանում համոզված ենք, կամ որ եթե համոզված լինենք, որտեղ է դա ձևակերպված։ Եվ երրորդը, ի վերջո, ինչ է նշանակում Լեռնային հղումը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության միավորման մասին որոշման, որը հռչակագրի մեջ հիշատակվում է։ Մենք ինչ ենք անում, մեր քաղաքականությունները հետագայում եւս կառուցում ենք դրա վրա, եթե այո, դա նշանակում է, որ մենք ինչ խաղաղության մասին ենք խոսում, դա նշանակում է, որ խաղաղությունը անհնար է։ Սրա մասին խոսքը դա չի, որ լավ է, վատ է, բան, հարցը շատ կոնկրետ է։